Շնորհակալություն, պարոն Ղազարյան, հարցս ու մտքերս անձնական չընդունեք, խնդրում եմ, շատ կարևոր է, որովհետև մենք ուզում ենք ինստիտուցիոնալ հասկանանք ինչումն է խնդիրը, եւ որ ուղիղ մի տարի առաջ, դեկտեմբերի 6-ին 2022 թվականին ես փորփրեցի մամուլը ու հասկացա, որ այդ օրն է եղել։ Այն ժամանակվա ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանի հետ մենք այս նույն խոսակցությունն էինք ունենում ու իմ մոտ առնվազն այս դեժավյուի տպավորություն է թողնում, որը այդքան էլ կարծում եմ ճիշտ չի։ Ու այն ժամանակ մենք ու մի շար գործընկերներ հույս էին հայտնում, որ այս խոսակցությունը այլևս տեղի չի ունենա այստեղ, բայց փաստորեն նորից տեղի ա ունենում։ Մենք հասկացանք, ինչ որ պրոցեսներ ա եղել, թվայնացման խորհուրդ ասացիք, որ հանրային մասնավոր համագործակցություն ա լինելու, բայց մեր քաղաքացիների տեսանկյունից այս տեխնիկական մանրամասները ինչքանով են հետաքրքիր, իմ կարծիքով այդքան էլ հետաքրքիր չեն։ Հիմա ոնց անենք, որ դա այս խոսակցությունը, էլ չեմ ուզում նորից ասեմ, որ վերջինը լինի, բայց կլինի արդյոք այս խոսակցությունը իրոք վերջինը ըստ ձեզ։ Լրություն դալիջ։ Պարոն Թորոսյան, այս փոփոխության ընդունման պարագայում այո, այս խոսակցությունը կլինի վերջինը։ Արձագանք։ Անցյալ տարի, երբ որ էլի ասում էինք հույս ունենք, որ կլինի վերջինը, ԱԺ փոխնախագահ պարոն Ռուբինյանը ասաց, ազգային ժողովը քաղաքականություն իրականացնելու տեղ է, ոչ թե հույսեր ունենալու, ու մենք այդ տրամաբանությամբ մի տարի փաստացի սպասել ենք, որ պետքա 2024 թվականի հունվարի 1-ից այդ քաղաքականությունը իրականանար, բայց նորից արձանագրում ենք, որ այդ քաղաքականությունը չի իրականանում տարբեր ձեր կողմից նշված եւ չնշված պատճառներով։ Ես լրություն դալիջում չեմ ուզում գնահատականներ տամ, որտեվ ոնց որ գնահատական տալու ու մեր կողմից գնահատական տալու անհրաժեշտությունն էլ չի առաջանում, որովհետեւ ցանկացած քաղաքացիել կարող է հարց տալ եւ այդ հարցին ինքը իրեն պատասխանել։ Հիմա ի վերջո մենք այս առաջընթացը արձանագրելու ենք, մի օր թե չենք արձանագրելու։ Այսքանը նորից եմ կրկնում, անձնապես մի ընդունեք, բայց եւս մեկ անգամ ֆիքսենք, որ այդ քաղաքականությունը չիրականացավ խոստացված ժամկետներում։ Հարց չի հնչեց։ Շնորհակալություն։ Վագն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Պարոն Ղազարյան, իրականում ես պիտի գրեթե նույն մտքերը արտահայտեմ, ինչ պարոն Թորոսյանը, որովհետեւ մենք նախորդ այս հարցի քննարկման ժամանակ ազգային ժողովի դահլիճում խոսեցինք այն մասին, որ 24 թվականի հունվարից պետք է քաղաքացիների համար հասանելի լինեն ID քարտերը ու անձնագրերում բիոմետրիկ անձնագրերը։ Ես փոքրինչ հետաքրքրվել եմ հարցի էությամբ ու ինչքան հասկանում եմ, խնդիրը հետևյալն է, որ այն չիպերը, որ նախկինում օգտագործվել են մեր ID-ների ու անձնագրերի համար, այդ չիպերը հիմա արդեն համարվում են հնացած ամբողջ աշխարհում։ Եվ մենք պետք է դրանք նորացնենք, այսպես կոչված dual chip-երով, որոնք երկակի են ինչ-որ առումով։ Հիմա հարցը հետևյալն է, որ մենք արդեն տարուց ավել է, եթե չեմ սխալվում, չենք տրամադրում քաղաքացիներին ID-ներ։ Ես ենթադրում եմ, որ հիմա էլ, երբ որ նորից սա ընդունենք, առնվազն տարի ու կես, գուցե 2 տարի, էլի կշարունակենք չտալ։ Արդյոք այս ժամկետը ճիշտ եմ ես ասում։ Ինչքան ժամանակ հետո սա ընդունելուց, այնուամենայնիվ, մեր քաղաքացիները կստանան անձնագիր, բիոմետրիկ ու ID քարտ։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, ձեր նշածը բաժանեմ թերևս երկու մասի, ID-ների մասով առանձին, բիոմետրիկ անձնագրերի մասով առանձին։ ID-ների տրամադրման դադար չի եղել։ Ստեղ խնդիրը այն է, որ դուք շատ ճիշտ նշեցիք, համապատասխան էլեկտրոնային կրիչը, որը առկա է ID-ների վրա, ներկայումս, քանի որ համակարգը բարոյապես, ֆիզիկապես եւ տեխնիկապես ամբողջությամբ մաշված է եւ նշված, ուրեմն էլեկտրոնային կրիչները այլևս չեն արտադրվում ընդհանրապես աշխարհում եւ ոչ մի տեղ եւ փոխարինման անհրաժեշտություն ունեն, մենք չենք կարողանում տրամադրել այդ էլեկտրոնային կրիչով ID-ները, բայց ID-ները տրամադրվում են եւ ժամանակավոր, այսպես միջնաժամկետ լուծում է ընտրվել mobile ID-ի միջոցով էլեկտրոնային ստորագրությունների համակարգի ապահովումը իրականացնել մինչև նոր ամբողջական համակարգի ներդրումը։ Ինչպես նշեցի արդեն նախորդ նաև պարոն Թորոսյանի հարցին արձագանքելով, ուրեմն այստեղ առկա է
պետական մասնավոր հանրային, այսպես գործընկերության միջոցով, ուրեմն համակարգը առաջ տանելու կառավարության դիրքորոշումը, որը արձանագրվել է ինչպես տեղեկատվական համակարգերի կառավարման, այնպես էլ հանրային ներդրումային կոմիտեի կոմիտեների նիստերում եւ ամբողջ ներկայումս մենք գտնում ենք նախավորակավորման փուլում շուկայի ուսումնասիրությունը ուրեմն իրականացվել է, շուկայի մասնակիցների հետ շփումները իրականացվել են, նախավորակավորման փուլում են գտնվում մինչև ներքին գործերի նախարարության ձևավորումը, գործընթացը մեծամասամբ իրականացրել է տեղեկատվական համակարգերի կառավարման գործակալության, այսպես առաջնորդությամբ, հիմա մենք գործընկերային ուրեմն մթնոլորտում փորձում ենք առաջ տանել համակարգի ներդրումը հնարավորինս արագ տեմպերով։ Այսքանը թերևս։ Արձագանք։ Շնորհակալություն, հասկանում եմ, որ հնարավորինս արագ տեմպերով, պարոն Ղազարյան, բայց ինչքան ինչքան ժամանակ կտևի այնուամենայնիվ, իսկ մոտավոր հաշվարկով չեմ ասում, կոնկրետ ասեք, չգիտեմ, 1-ից 2 տարի, 2-ից 3 տարի, բայց պետք է սա հասկանալ։ Ու արդյոք չէր կարելի այն ընթացքի համար, որը որ հիմա է, այսինքն այս 1 + 1 առնվազն տարին, այս ընթացքի համար վերակնքել պայմանագիրը որոշակի փոփոխություններով այդ լեհական ընկերության հետ, որպեսզի նրանք մատակարարեին dual chip-երը, ինչքան ես եմ հասկանում, մեր printer-ները ունեն այդ հնարավորությունը գլխիկի ընդամենը փոխարինման, պետ dual chip-երից էլ որպեսզի նրանք տեղադրեն, ու դա շատ քիչ ծախս կնստեր պետության վրա, 2 տարի քաղաքացիներին անհարմարություն չպատճառելու համար, իսկ ինչ վերաբերվում ընդհանուր այս համակարգին, ես կարծում եմ, որ մենք որպես ազգային ժողով պետքա տեսնենք հստակ ժամանակացույց ու հնարավորություն ունենանք վերահսկել այդ ժամանակացույցի կատարման ընթացքը, որովհետև կներեք, բայց մեզ քաղաքացիները մոտենում են ու շատ են մոտենում ու այս հարցով անընդհատ դիմում են ու մենք այս հարցին պետք է պատասխան ունենանք, այնպես որ ես կխնդրեմ, որպեսզի դիտարկեք ներքին գործերի նախարարությունը, որոշակի ժամանակացույց կազմեք եւ ազգային ժողովի գոնե մեր հանձնաժողովին էլ հաշվետու լինելու մասին։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Ալեքսանյան, ժամանակացույցը նախատեսված է պետության մասնավոր գործընկերության մասին օրենքով, որը հաստատվել է ազգային ժողովի կողմից, ըստ այդմ մենք այդ ժամանակացույցով էլ առաջ ենք շարժվում նախավորակավորման փուլ, այնուհետև պետք է տեղի ունենա մրցույթային փուլ, այնուհետև տեխնիկական ներդրման փուլ։ Ես հիմա ժամկետներ, մոտավոր ժամկետներ չի ցանկանա նշել, որովհետև յուրաքանչյուր փուլը կարող է որոշակի տեխնիկական եւ այլ խնդիրներ ունենալ, սակայն ժամանակացույցը հստակորեն գործընթացների հերթականությունը հստակորեն նախատեսված է պետության մասնավոր գործընկերության մասին օրենքով։ Երկրորդը ընթացիկ ժամանակահատվածում քաղաքացիների համար լուծումներ ապահովելու մասով նշեմ, որ անձնագրերի եւ նույնականացման քարտերի տրամադրումը չի դադարեցվել եւ այս օրենքի ուրեմն մեր առաջարկը եւ ընդունումը եւս հնարավորություն կտա մեզ տրամադրել հին նմուշի անձնագրերը մինչեւ համակարգի ամբողջական ներդրումը։ Շնորհակալություն։